Բարև ձեզ Մանուել, շնորհակալ եմ, որ համաձայնեցիք այս զրույցին։ Մի քանի թեմաների հետ կապված կլսենք ձեր գնահատականը։ Եվ այսպես, Երևանից ըստ էության Նիկոլ Փաշինյանը, Աննա Հակոբյանը ամենավերջին արշավն են սկսել հայ առաքելական եկեղեցու դեմ։ Կարծում եմ ծանոթ եք իրենց գրառումներին, այսօր եւս գրառումներ են արել, մինչև անգամ հայոյախառն գրառումներ, ինչի դրսևորում է ինչ է տեղի ունենում, ինչպես կմեկնաբանեք այս ամենը։ Բարև ձեզ, շնորհակալություն հարցի համար։ Տեսեք, ես իմ Facebook-յան էջում գրել էի, բայց այսպես եւս ասեմ, որ Նիկոլ Փաշինյանից այս գործընթացը Ալիևի ճնշման դրսևորում է, որովհետեւ օրեր առաջ կաթողիկոսը մասնակցել է միջազգային մի ժողովի, որտեղ բարձրացրել է Արցախի հարցը, որին ի պատասխան Ադրբեջանի հոգևոր առաջնորդը օրեր շարունակ հորդորում է ընդդեմ հայ առաքելական եկեղեցու, եւ եթե տեսնեք նաեւ միտքը նույնությամբ տեղադրված է, թե ինչ է ասում Ադրբեջանի հոգևոր առաջնորդը մեր եկեղեցու վերաբերյալ, ինչ է ասում Նիկոլ Փաշինյանը, այսինքն նույն բաներն են ասում երկուսն էլ։ Հիմա Փաշինյանը միմիայն վախենում է այսօր Ալիևից եւ սարսափում է Ալիևից։ Սա ինչ է? Սա այն է, երբ որ մենք ժամանակին 2021 թվականին մեր հարգելի հայրենակիցներին ասում էինք, որ պարտված ղեկավարը այլևս չի կարող ղեկավարել, այսօրվա համար ենք ասում, որովհետեւ այսօր Ալիևի վախից բոլոր հրամաններն ու հրահանգները կատարում են սրանք եւ այդ հրահանգները կատարելով նրանք բավարարում են Ադրբեջանի պահանջները։ Հետևաբար մենք յուրաքանչյուրս պետք է հասկանանք, որ ստրկացած ապրելը այսպես է լինում, այսինքն երբ որ իրենք ասում են գնում ենք խաղաղության եւ այլն, պարտված ղեկավարը միմիայն կարա տանի ժողովրդին եւ ազգին ստրկացման։ Հիմա մեզ տանում է ստրկացման, այսինքն փորձում է Ալիևի պահանջը բավարարել, որովհետեւ Ալիևը սպառնացել է միգուցե իրեն։ Ալիևի սպառնալիքներից ինքը սարսափում է, միգուցե Ալիևը 90% սուտ սպառնալիքներով իր ուզածին է հասնում, որովհետեւ հասկացել է, որ իր դիմացինը վախկոտ մարդ է, Նիկոլ Փաշինյանին վախեցնում է, Նիկոլ Փաշինյանն էլ երկրի ներսից սկսում է հարվածներ հասցնել այն օղակներին, այն կառույցներին, որը Ալիևին անհանգստություն է առաջացնում։ Դրա համար Ալիևը եւ Նիկոլ Փաշինյանին պահում է եւ Նիկոլ Փաշինյանին օգտագործում է, Թուրքի հետ միասին օգտագործում է մեր ազգի դեմ։ Ու Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները ես դες պատասխանատու հայտարարում եմ։ Նիկոլ Փաշինյանը դիտավորյալ է կառավարության նիստում այդ խոսքը գցել, եկեղեցիները չուլանների են վերածվել եւ քիչ բերել է, երբ որ իր գրառումները հերթականությամբ նայեք, կտեսնեք քիչ բերել հասցրել է իր թիրախին, կոնկրետ կպել է նույն կաթողիկոսին, կոնկրետ կպել է հոգևորներին, որովհետեւ ել եմ ասում, ամբողջ պրոբլեմը եղել այն, որ կաթողիկոսը Արցախի հարցը բարձրացրել է այդ միջազգային այդ ժողովի ժամանակ։ Եվ Ալիևից սարսափած Նիկոլը, Նիկոլի թիմը, Նիկոլի կինը այսօր Ալիևի դեմ պայքարելու փոխարեն ավելի հեշտ տարբերակ են գտել պայքարել երկրի ներսում մեր, ասենք, օղակների դեմ, պայքարել եկեղեցու դեմ, պայքարել ընդդիմության դեմ, այստեղ իրանց ուժը պատում է, բայց Ալիևից վախենում են, Ալիևի դեմ չեն կարող պայքարել, Ալիևին չեն կարող մի թթու խոսք, մի թթու բառ ասել, որովհետև նրա խամաչիկներն են։ Այս ամենը, այսպիսի ակտիվությունը միայն դրանով է պայմանավորված, թե այո, շատերը այդ մեջբերումը արեցին։ Այդուհանդերձ, այս խայտառակ բառապաշարը, որ իրենք հարձակումը գործել են հայ առաքելական եկեղեցու դեմ, Երևանից բոլորը ասում են, որ պետք է կաթողիկոսը եւ եկեղեցին նզովի բանադրանքի ենթարկի սրանց, սա ինչ կտա եւ ինչ սպասել։ Տեսեք, սա միայն նաև դրանով չի պայմանավորված, սա նրանով դա գլխավոր պատճառներից է, նաև չմոռանանք, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր կինը աղանդավորներ են, ուստի նրանք այսպիսով նաև ստանալու են ողջ աղանդի աջակցությունը, որովհետեւ բոլոր այդ ծպտյալները, ովքեր ատամ ունեն հայ առաքելական եկեղեցու վրա, այսօր շատ լավ ֆաս հրաման է իրենց համար, տեսեք, ֆաս հրամանը, այսինքն առաջինը եկավ Ադրբեջանից,
հետո դրան միացավ Փաշինյանը, ընթացքում տեսակ միացան փաշինյանական падգամավորներ, ընթացքում միացան շատ այլ մարդիկ, ովքեր եկեղեցու դեմ են եւ էլի կմիանան, կտեսնեք աղանդներ կմիանան, ներքին կարգով, սպտյալ ձևով իհարկե սա, այո, սա պետական կառույցները, պետական ապարատները, ուժ ունեցող կառույցները քանդելու գործընթաց է, քանի որ հայ առաքելական եկեղեցին չի հովանավորում դավաճաններին, չի աջակցում դավաճաններին, չի սատարում դավաճաններին, հետևաբար օգուտ էլ չունեն հայ առաքելական եկեղեցուց, եկել է ժամանակը հարվածներ հասցնելու, բայց ուզում եմ մի շատ կարևոր բան հիշեցնել, որ մեր եկեղեցին ունի դարերի պատմություն եւ մեր եկեղեցին ոչ մի անհատով չի չափվում, ոչ մի մեկ մարդով, երկու մարդով կամ մեկ քահանայով եկեղեցու պատմության իմաստը հասկանալու համար իհարկե անհավատ, անաստված մարդիկ սա չեն հասկանալու երբևիցե չեն ընկալելու, թե ես ինչ եմ ասում, բայց միգուցե Աստծո լույսով, Աստծո շնորհով նրանց մեջ այդ իմաստությունը արթնանա, իհարկե ես շատ կցանկանամ դա տեղի ունենա, որովհետև նրանք կործանված մարդիկ են, ոչ թե միայն այս կյանքում, ով իր եկեղեցու դեմ է դուրս եկել, նա իր ողջ կյանքում նզոված է լինելու, նա անիծված է լինելու եւ այս կյանքում, եւ հանդերձյալ կյանքում, սա չափազանց մեծ մեղք է, նորից եմ ասում, խնդիրը անձի չի վերաբերվում, իրենք կոնկրետ եկեղեցին են թիրախավորել, կոնկրետ դուրս են եկել մեր ազգի ամենակարևոր հենասյան վրա այդ հենասյունը փորձում են ջարդել եւ ամենամեծ ցավը այն է, որ թշնամու պահանջով է սա տեղի ունենում։ Ադրբեջանի պահանջով տեղի է ունենում մեր հենասյուներից ամենակարևորի ջարդման process-ը։ Եթե մենք ասում ենք անկախություն, անկախ պետություն, այդ անկախ պետությունը սիմվոլներով ո՞նց ենք հասկանում։ Մեր դրոշով, մեր գերբով, անկախություն երբ որ ձեռքես բերե ամեն ինչը եւ մեր կրոնով, մեր հայ առաքելական եկեղեցով, մենք ամեն ազգի մեջ, պետության մեջ, երբ որ դուրս գանք մեզ հարցնեն ինչ ազգություն եք, մենք պատասխանում ենք հայ, ինչ կրոնի եք պատկանում, քրիստոնյա հայ առաքելական եկեղեցու հետևորդ ենք եւ ընդ որում սա հպարտանալու է, որովհետեւ մենք առաջին քրիստոնյա Եվ հետևաբար մեր եկեղեցին, այո, պետք է հասկանանք, որ դա մեր յուրաքանչյուրինս է, կապ չունի, որ մարդիկ խորը հավատքի մեջ են, իրենք կոնկրետ այդ գործին են, մեծ ներդրում ունեն, ինչ որ մարդիկ աշխարհիկ կյանքով հասարակ, չգիտեմ, մեկը գյուղացի է, մեկը բանվոր է, մեկը Եսիմով է, բայց իր եկեղեցին է դա, իր սրբությունը, իր կյանքի ամենամաքուր տեղն է, որտեղ ինքը գնում է իր մեղքերին, իր սխալներին թողություն է տալիս եւ այս հարցը վերաբերական է յուրաքանչյուր հայ մարդու, ով Աստված ունի։ Անկամ այն Աստված չունեցողները պետք է գիտակցեն, որ իրենք առարեսվելու են դրա հետ ինչ-որ մի օր։ Եվ մենք հասկանում եք, մեր մաքուր տեղը այսօր ուզում են պղծեն, մենք դրա հանդեպ ո՞նց ենք, լուռ ենք մնալու, որպես հայ, սա ոչ քաղաքական հարց է, ոչ չգիտեմ ինչ հարց է, բայց քաղաքական լպյոշները այսօր այո իրենց կեղտոտ ձեռքերը գցում են մեր սուրբ եկեղեցուն նսեմացնելու ողջ աշխարհի առաջ։ Մենք չէ որ ամբողջ աշխարհին տեսեք ներկայացնում ենք առաջի քրիստոնյա, մեր շատ հոգևորներ ինչ աշխատանքներ են տանում, մեր պատմաբաններ աշխարհի առաջ փորձում են բարձրացնել մեր դերը, մեր դիրքը, մեկ էլ մի հատ կեղտոտ, անլվա, պղծված պղծություններով մեծացած Փաշինյան եւ իր կին համարվելով երկրի ղեկավար հիմքեր են տալիս իրենց հերյուրանքներով, ստերով, որին վաղը կարան հղումներ անեն մի շարք այլ պետություններ, թշնամի պետություններ, ասեն որ նայեք իրանց երկրի ղեկավարներն են ասում, իրանց հոգևորները այսպիսին են, իրանց քահանաները այսպիսին են, այս ստերը, որ ինքը տարածում է մեր այդ հոգևորների վերաբերյալ պղծությունը, որ տարածում է, այս ամեն ինչը մեր դեմ վաղը կօգտագործվի թշնամիների կողմից։ Չէ որ հոգևորը, այո, եթե ներկուս կան խնդիրներ, կան հարցեր, դա լուրջ պետք է լուծվի։ Այսինքն
ոնց որ հիմա իր կնոջը ինքը հանի դնի բալկոնին ու գոռա, որ էսի անբարոյական է, էսի էն է, ամբողջ աշխարհին ցույց տա։ Անբարոյական է լուր բաժանվի։ Ինչ ես խայտարակում, ինչ ես նսեմացնում, ինչ ես ստորացնում։ Շեֆերը տեն հրամայի, Ալիևն է հրամայի, չես կարա չանես, որովհետև չոկած ես նրա ոտքերի արանքը։ Հասկանում ես, եւ այս նույն բանը արել է քաղաքականության մեջ, երբ որ ժամանակին նսեմացնում էր հապկի դերը, շատերը բերանները բացե հրճվում էին։ Երբ որ գոռում էր, այ հապկի գլխավոր քարտուղարը թալանչի է, էսա, այնա, ով որ այա, եթե հայա հապկի քարտուղարն այ լպիր։ Դու քեզ կոռեկտ պայի, զուսպ պայի։ Դու ով ես, որ միջազգային հարաբերություններից 0 գիտելիք ունեցող փողոցային խուժանը, երբ որ դառնում է վարչապետ, հասկանում եք, այսպես է լինում։ Այսպես, որը կարմիր գծեր չունի, որը մտածում է ինքը արդեն ամենազոր է, թուրը ուր ուզի կկտրի, ու ինչ ուր ոնց ուզի կանի, ինչ որ իշխանության չափաբաժին կա ձեռքում, ինքը իրան ամենազոր է զգում։ Բայց երբ որ առերեսվում Ալիևի հետ, նոր զգում է իր ոչնչություն լինելը, որովհետև Ալիևի բոքսը, բռունցքը միշտ իր գլխին է։ Ու ինքը մենակ դրանից է վախենում։ Մնացած բոլորի վրա թկած ունի, բոլորի երկրի ներսում մեծ պետությունների վրա էլ չի հասկանում, որ այդ մեծ պետությունների լրջությունը, քանի որ Ալիևն է իր գլխին տվել, ինքը մենակ Ալիև, ինքը գիտի Ալիևը աշխարհի տերն է, Ալիևը բանն է, ես իմ չգիտեմ, աշխարհի թելադրողն է։ Ինքը դրա համար անգամ մեծ պետություններին էլ այսօր մի կողմ շպրտ է, գնացե չոքել Ալիևի առաջ, որտեղ Ալիևից է վախեցած։ Հասկանում ես, ու ինքը շարունակում է բավարարել Ալիևի պահանջները, Ալիևը շատ լավ հասկացել է, թե ոնց է սրան վախեցրել, ու ոնց կարելի է սրան օգտագործել հայի դեմ, ու ոնց են նաև թուրքերն ու Ալիևը իրար հետ պահում սրան Հայաստանում իշխանության, որպեսզի Հայաստանի ներսում իրանց ուզած հարցերը իրանց սրտով լուծվի, որովհետև եթե վաղը Նիկոլը հեռացվի իշխանությունից, իրանք երկրի ներսում էլ վсё, դադարում է նրանց գործունեությունը։ Իսկ նրանք այսօր հանրապետության հրապարակում մարդ ունեն նստած իշխանության ղեկին, դա Նիկոլ Փաշինյանը, ինչի համար սրան հանեն, ինչի համար թույլ տան այնց իրավիճակ ստեղծվի, որ էսի դուրս գա։ Սրան վախեցնում են, սա անում է իրանց պահանջները, իսկ հայ ազգին էլ օգտագործում է սա։ Օգտագործում է ի նպաստ Ալիևի գործերի։ Եվ մեր ազգը սա պետք է գիտակցի, մեր սթափ հասարակությունը, մեր ժողովուրդը, մեր օրինապահ մարմիններում աշխատող հայերը, բոլոր ուժային կառույցները պետք է հասկանան, որ սա իրենց պետությունը, իրենց ուժը ծառայեցնում Ալիևի հրամանները կատարելուն։ Եվ ես ձեզ ամենայն պատասխանատվությամբ ասում եմ, սա չափազանցություն չի։ Փաշինյանը Ալիևի վախից ամեն ինչ անում է անդեմ մեր երկրի ներսում։ Եթե Ալիևը պահանջում է դատել Արցախի ղեկավար կազմերին, ովքեր որ եղել են 90-ականներին այնտեղ կազմակերպիչ, Նիկոլը դատում է, տեսնում եք, Հայաստանում ուրիշ, ես ձեզ դրա մասին էլի էի ասել, ուրիշ բաների անվան տակ դատում է, ինչ որ թալան, մալան, բայց ես ձեզ ասում եմ, դա Ալիևի պահանջն է, նա այդ պահանջը բավարարում է։ Պահանջ կա կաթողիկոսի դեմ ինչ-որ բան անելու, նա այդ պահանջը կատարում է։ Պահանջ կա սահմանադրություն փոխելու, որտեղ բարձրաձայն տեսեք Ալիևենք ինչ պահանջ հնչեցնում են, Նիկոլն ու իր թիմը այդ պահանջները ազգին կերակրելով ուրիշ բաներ փորձում են բավարարել։ Ու այսպես բավարարելով վաղը Ալիևի կողմից կարող է պահանջ լինի, չգիտեմ, ամենավերջի ստոր բաները Նիկոլն էլ անցնի սկսի բավարարել, քանի որ ուժը չի պատում նրա վրա, սկսի իր ժողովրդին, իր կողքիներին նայել, բոլորին փուռը տալ, հանուն իրա կաշվի։ Էս է ժողովուրդ ջան, ու նույն Արցախի ղեկավարությունը այսօր Բաքվի բանտերում է հենց դրա համար, որովհետև Ալիևի կողմից պահանջ կար։ Իսկ Եվ իր Նիկոլը տիկինը բավարարել։ իսկ իր տիկինը երբ մինչև անգամ հոգևորականներին մանկապիղծներ է համարում, սա ինչ է։ Տեսեք, սրանք լպյոշրության, անդաստիրակության դրսևորումներ են, որոնք իրենք պիվի շիշը գրկած նկարված կինը, չգիտեմ, ամուսնու երես չտեսած տարիներով ու անիմաստ ապրած ընտանիքը, ասենք, անսկզբունք ընտանիքը։ Գիտեք, առաջի հայացքից թվում էր, թե ընտանիք է, բայց հետո ժամանակ ապացուցեց, որ ընտանիք հանդերձ բղծված են։
Գանես, որտեղ ընտանիքը ընդհանրապես մաքրության նշան է, բայց իրենք օրինակ կին հալով ինքը իրան ունես բաներ է թույլ տալիս նամանավանդ վերջի շրջանում, որը պղծության դրսևորում է։ Այսինքն այդ բառապաշարը, այդ խոսելա, ձև իր ամուսնու լպիրշ խոսքը քիչ է, հիմա ինքն է բան, սենց անցե լպիրշության տիրույթ եւ իրականում մարդիկ գոնե իրանց վրա աշխատեն, փոխվեն դեպի դրականը, նամանավանդ երբ որ հայտարարում են կրթությունը նորաձև է, կրթվելը չգիտեմ, էս են է, մարդ գոնե իր սխալները հասկանա, ձգտի դեպի ավելի ճշմարիտ կյանքին, ավելի բարոյական կյանքին, իրանց մոտ ընդհակառակն է, իրենց պղծության մեջ ավելի պղծվելով ավելի պիղծ կյանքի են ձգտում ու իրենց կյանքի հաճույքը ոչ թե կարողանում են զգալ բարոյականությունից, այսինքն իրենք ինքան են պղծվել եւ պղծվել, այլևս բարոյականության հաճույքը չեն զգում, իրենք զգում են պղծության հաճույքը։ Եվ պղծության հաճույքը իրենց գայթակղելով տանում է։ Ես անցած հարցազրույցին ասացի, որ սրանց իշխանությունը ապացուցեց, թե իրենք առաջին իսկ վայրկյանից ոնց ծնկի իջան փողի առաջ, իշխանության առաջ։ Այդ գայթակղություններին դիմակայելը ամենայն անկեղծությամբ հեշտ չէ։ Դրա համար մեծ կամք է պետք, որպեսզի կարողանաս միլիոնավոր դոլարները քո տիրապետության տակ լինեն եւ դու կարողանաս քեզ կառավարել, զսպել, չգնալ արհեստական կեղտոտ բաների հետևից։ Իսկ դրա համար այդ ամեն ինչը կառավարել դու պետքա ունենաս Աստծո օգնությունը, բայց քանի որ իրենք Աստծուց երես են թեքել, իրենք ստացել են սատանայի օգնություն, իսկ սատանան չի կարող իրենց օգնել, որ իրենք բարոյականություն քարոզեն, չի կարող սատանան իրենց օգնել, որ իրենք լավ բաներ անեն, լավ գործեր անեն, լավ խոսք արտաբերեն։ Սատանան ընդհանրապես իրենց միմիայն օգնում է, որպեսզի իրենք պղծությունը տարածեն երկրում, որտեղ սատանայի նպատակը պղծության տարածումն է, իսկ իրենց այդ բառապաշարը պղծությունն է։ Հետևաբար Աստծուն ապավինողները թեկուզ սխալներ էլ թույլ են տալիս, փորձում են ուղղվել, շտկվել, բայց իրենք դուք հասկացաք, որ այս 7 տարիների ընթացքում շտկվելու եւ ուղղվելու փոխարեն ավելի պղծվեցին եւ ավելի մեծ պղծության ճանապարհ ընտրեցին, որովհետեւ իրենց այդ հիմքերը չկար։ Այսինքն իրենց բնածին սատանան վերցրել էր եւ օգտագործեց սատանան իր ծրագրերի համար եւ ամենավերջի этаպում էլ այսօր բերեց, հանեց ուղիղ Աստծո դեմ։ Աստծո հայ առաքելական եկեղեցին դա ամենամեծ միջնորդն է, ինչքան էլ մենք բոլորս ասենք անձնական մենք մեր հավատն ունենք, մենք մեզանով Աստծուն հավատում ենք, բայց մենք որպես պետություն Հայաստան պետություն, չէ որ Աստված մեր մոլորակին նաև այդպես է նայում։ Անձերով էլ է նայում է Մանուել Մանուկյանով է, նաև նայում է որպես պետություն միասնական մենք ով ենք, իսկ միասնական մեր ներկայացուցիչը Աստծո մոտ, մեր հայ առաքելական եկեղեցին է։ Այս երկու դրվագը մեր ազգը, մեր ժողովուրդ պետք է շատ լավ պատկերացնի։ Մենք հասկանում եք հիմա գյուղի վրա օրինակ բերեմ, երբ որ գյուղում կան տարբեր անհատներ, բայց դրսի գյուղից մեկը գալիս է այդ գյուղ ուզում է ինչ-որ բան անի, այս ամբողջ գյուղը երբ որ համախմբվում է ու պահում է թեկուզ իր ամենավատ գյուղացուներ, ասում են այդ այնու այս գյուղը թասիբով է։ Այստեղ թասիբ կա, իրանց գյուղի թասիբը պահող գյուղացիներ են։ Նույնը ազգի մոտեցումը պետքա լինի եկեղեցուն, որ եկեղեցին մեր միջնորդն է դեպի Աստված եւ մենք յուրաքանչյուրս պետք է հասկանանք, որ մեր ընդհանուր ներկայացուցիչը եկեղեցին է։ Հիմա ես առանձին կարամ շատ բան Աստծուն խնդրեմ իմ կողմից, բայց մենք ազգովի եթե բան ենք ուզում խնդրենք, մեր եկեղեցու միջոցով ենք խնդրում։ Մենք մեծ այդ միջոցառումները, այդ ամեն ինչը, որ կազմակերպվում է, այդ հոգևոր բոլոր միջոցառումները ընդհանրապես մեր ցանկացած միջոցառման կլինի հողարկավորություն, կնունկ, ծնունդ, եկեղեցին իր մեծ դերն ունի, բարոյական ընտանիքները միշտ ապրում են այս ադատներով, այս բարքերով եւ քանի որ Նիկոլենք ոչ պաշտոնապես ամուսնացել են, ոչ երևի կնքվել են, ոչ մի աստվածային այս գործընթացներով չեն անցել, դրա համար նրանք այսօր տկար են եւ ընդհանրապես իրենց կյանքի կենցաղավարման տարիներին էլ չեն ունեցել այնպիսի բարոյական միջավայր, շրջապատ, չեն շփվել բարոյական մարդկանց հետ, շփվել են հնարավորինս շատ պղծվածների,
Դրան գումարած եղել են քաղաքականության մեջ, քաղաքական շատ գործիչներ պղծել են, պղծված են եղել, բռնել են գոնե օգնեն ուղեն, ավելի են պղծել։ Եվ այս պղծության դոզան մեծացնելով պղծության միջոցով իրենք պիղծ պայմաններին համաձայնվելով հասել են իշխանության, ունեն ուժ այսօր եւ փող, որը ոչ թե ծառայեցնում են պետության գյուղացու հարցը լուծելու, այն, չգիտեմ, աղքատին օգնելու, այն չկավորին օգնելու, այն մյուսին օգնելու, սահմանը ուժեղացնելու, զինվորի համար լավ բան, իրենք այդ ռեսուրսն ու այդ ուժը գեներացնում են երկրի ներսում իրենց անձնական քմահաճույքներով, ասենք ինչ որ մեկին վիրավորելու, հայոյելու, ֆեյքային հարձակում կազմակերպելու, այդ ուժը, այդ գումարները, որ ծախսվում է այդ ամեն ինչի վրա, կարող էր այդ ամենը մեր ազգին ու մեր պետությանը ավելի մեծ օգուտներ բերել, որպեսզի մենք միջազգային ասպարեզներում, հարթակներում մեծ հաջողություններ գրանցեինք, բայց ցավոք սրտի չկա այդ միասնականությունը այսօր, չի լինելու այնքան ժամանակ, քանի դավաճանները, բղծվածները մեր երկրի ղեկին են, որովհետև երկրի միասնականությունը միայն կարող է ապահովել հենց երկրի ղեկը քո ձեռքերը վերցնելով։ Իսկ երկրի ղեկը հանձնելով դավաճանին, սատանային տրվածին ու ես երբ որ հանդիպումներ եմ ունենում տարբեր մարդկանց հետ, շատ իմաստուն մարդիկ եւս կան, մարդիկ լուր այսօր երկրի համար լավ գործեր են անում, փոքր ամեն մեկը իր տեղում, ես իրենց միշտ ասում եմ, տեսեք դուք օրերով, տարիներով տանջվում եք, այսքան բարոյական գործ եք անում։ Նիկոլ Փաշինյանն ու իր կինն ու իր թիմը պետական ապարատները օգտագործում են ձեր արածը, ձեր տասնյակ տարիներով արածը մի շաբաթվա, մի քանի օրվա մեջ ոչնչացնելու։ Այսինքն դուք պետք է հասկանաք, որ դուք անիմաստ է ձեր գործը դառնում այնքան ժամանակ, քանի սրանք ղեկին են, եւ դուք պետք է հստակ կոնկրետ ձեր ամբողջ ուժը ուղղեք սրանցից ազատվելու, որովհետեւ ձեր գործը ջուրն է ընկնում։ Եվ ես դրա համար իրոք ցավ եմ ապրում, երբ որ տարբեր մարզիչներ, չգիտեմ, մշակութային գործիչներ, պատմաբաններ, ցեղասպանագետներ, տեսեք, այս մարդկանց բոլորի գործը եկել է մի հատ խրտվիլակ, նույն անկախության հետ կապված հայտարարումը, որ այ հիմա մենք ունենք անկախ պետություն, երբ որ 90-ականներին մի ամբողջ ազգ 99% հելել է խորհրդային միությունից, պայքարել է, այնքան առաջամարտիկներ ենք ունեցել այդ պայքարներում, այս մարդիկ երկրի անկախությունը ստեղծել են, Փաշինյանը նոր որոշել է, որ ինքը բերեց երկրին անկախություն։ Հələ մի բան էլ ինքը եկավ երկրից մի մասն էլ նվիրեց։ Տեսեք, ոնց է եղել մեր երիտասարդությունը պետք է հասկանա, երբ որ մարդիկ դուրս են եկել փողոցներ, պայքարել են խորհրդային միությունից անկախացել են, ունեցել ենք անկախ Հայաստան, դրանից հետո նաև մարդիկ պայքարել են Արցախի համար, ոչ թե մենակ փողոցով։ Մարդիկ զենք են վերցրել, արյուն են թափել, վաստակել են այդ անկախությունը Մոնթեն, Վազգենը, Պետոն, Կարոն, Աբաջանը, մարդիկ արուն են թափել, հասկանում ես, լեզվով անկախություն բերող Փաշինյանը այսօր եկել է ամբիոնից, հռչակում է իրեն անկախությունը ես բերեցի։ Այ հիմա մենք անկախ ենք։ Այսինքն տրորում է մեզանից առաջ մեր այդքան հերոսների, մեր այդքան հայրենիքի անկախության համար արածների սկրվի դաշտում անկախություն բերածների արածը sense շպրտում է ինքը իր Ալիևի առաջ կզած հալով, ասում է ես բերեցի անկախություն։ Որն ես բերել, այն որ Ալիևը այսօր վզի դրել, ասում է բանը Հայաստանի սահմանադրությունը փոխի, դու էլ փորձում ես հասկանալ ոնց ժողովրդին համոզես փոխես այդ սահմանադրությունը, այսինքն դու ուզում ես ասես դու անկախ ես, բա որ անկախ ես ինչ ես Ալիևից վախենալով, դրե հայոյում մեր բան եկեղեցուն Ալիևի պահանջը բավարարելով, բա անկախ մարդ ես, Ալիևը եթե քո վրա ազդեցություն չունի, Էրդողանը քո վրա ազդեցություն չունի, չես մի հատ ամեն փշտցնելուց դու sense վախից մտնում ծակերը։ Անկախ ես, ով իրավունք ունի կպնի քո սահմանին, քո տարածքին, ինչից ես վախենում, որ դրել ես նրա պահանջով քո սահմանադրությունը փոխում ես։ Դուք տեսաք նաև Սարդարապատի հուշի համալիրում ասաց, որ այլ հայրենիք փնտրելու կարիք չկա, 29700 քառակուսի կիլոմետրը գտնված մեր հայրենիքն է։ Այ հենց այսքանը դրա մասին էի խոսում եւ դա է բացատրում, որ այն ինչ որ արվել է հազարավոր նվիրյալների ջանքերով, նույն այդ 29000-ը, երբ որ ինքը խոսում է, այդ 29000-ը մարդիկ արձանագրել էին, դա ըսկի քննարկման առարկա չէր,
դա ոչ մեկի մտքով չէր էլ անցնի 7 տարի առաջ, որ ինչ որ մեկը կարա Հայաստանի սուվերեն տարածքին, ասենք, չստես ինչ որ մի հատ քայլ անի։ Արցախի սահմաններին անգամ համարձակություն չունեին, հարձակվեին։ Հասկանում ես, 29000 պլյուս 12000 մարդիկ, լավ, ասենց որպեսզի արդար լինի, ասենք, որ 29000 հստակ արձանագրված է դեռևս 90-ականներից, մերն էր, որ հաստատված էր։ Իսկ այդ 12000 Արցախը էլի մեր տիրապետության տակ էր, մերն էր, էլի արձանագրված էր։ Ուղղակի սրա հետ չէր կարողանում կպնել։ Մենակ էս մի քայլն էր մնացել, որ արվեր։ Հիմա ինքը եկել է, բայց մեր տիրապետության տակ գտնվող այդ 12000-ը ծախել է, հանձնել է, կերել է, լափել է։ Եկե կպել է էստեղից էլի մտել են Ջերմուկի կողմից տարածքներ են վերցրել, Սիսիանի կողմից մեր սուվերեն տարածքներից էլի հարձակվել են, խլել են հողեր։ Հիմա ասում է, հիմա անկախություն եմ ես բերի։ Լուրջ ես ասում, բա որ անկախ չէինք, ինչ եք տասնյակ տարիներ ձեր ցույցերի ժամանակ գոռում, ազատ անկախ Հայաստան, բա հլա դիր 90-ականների միտինգները նայի, մարդիկ ինչ են գոռում, անկախություն, անկախություն, բա ինչ են մեր սերունդին ասում, դուք անկախության սերունդներն եք, ծնվել եք անկախության մեջ, անկախության տարիներին, չէ՞։ Այսինքն այս մեր սերունդների, մեր ծնողները միշտ մեր սերունդներն ասում են դուք անկախության զավակներն եք։ Բա որ Նիկոլ դու 25 թվին ես անկախություն բերես, ազգը այսքան տարի ինչ էր անում, հա? Մուկ էր բռնում, ճանճեր սատկացնում, ինչ էր անում։ Դու որ եկար անկախություն բերեցիր, այ լբրոտ անլվա կեղտոտ։ Դու ասենք գիտես վժվժալով, չգիտեմ, այտենց որ դու հելար քեզ հրճակեցիր անկախը, քաջնազար ասել են։ Տոչնի։ Եթե առաջիններից ես եմ եղել, որ սրան ասել եմ քաջնազար։ Սա քաջնազարի թեզերով ուզում է բան, ասենց առաջ գնա, բայց չի հասկանում, որ հիմա այդ կյանքը բանը, առաջվանը չի, որ ինչ որ կարանա բան կեղծի, ամեն խոսացածը տառը քո դեմքով, ֆիքսված է Google-ում կա, YouTube-ում կա, դու այն Նիկոլն ես եղել, որ կանգնի ասել ես Արցախը Հայաստան է եւ վերջ, դու այն Նիկոլն ես, որ կանգնի ասում ես Արցախը Ադրբեջան է եւ վերջ, քո թիմով հանդերձ։ Այսի սերունդները տարիներով պատմության գրքերով այդ բաներով, մանիտորներով ցուցադրվելու է, որ չասեն զրպարտում եք Նիկոլին։ Փաստերով սերունդները տենալ են դու ինչպիսի տեսակ ես եղել դավաճան։ Ու դու ինչքան ուզում ես Քաշնազարի թեզերը այսօր շպրտի, մնում է կանգնի ասի արևը դուրս է գալիս արևելքից, մայր է մտնում արևմուտք։ Ասենք նույն Քաշնազարի տրյուկները, եկել է ասում է ես անկախությունը բերեցի։ Անկախության մեջ մեր պետությունը ապրում է անկախ ազատ, ինքը կանգնի հայտարարում է ես բերեցի անկախությունը։ Լուրջ ես ասում, ասենք զավեշտ է սա, չգիտեմ, սա հոգեկան ինչ աբսուրդների մեջ է այս տգետը։ Ինչ կարգի տգետների վրա է կամ աշխատում, ասենք ինչ կարգի ցածր մակարդակի մարդկանց է փորձում գրավել, որ ասենք այս տարական գիտելիքը մարդիկ չունենան, որ օրինակ Հայաստանը անկախացել է խորհրդային միություն փլուզումից հետո։ Սա ինքը ուզում է մանիպուլացնի վերագրի իրան։ Ես իմ ծնողների, իմ մեծերի մարդիկ հələ թող մի հատ խոսան իրաց ծնողների հետ, տենան անկախության ժամանակ մարդիկ ոնց են պայքարել։ Ասում եմ ազգի, մեր ազգը, որ ամենաշատը համախմբված է եղել, խորհրդային միության փլուզումից հետո է եղել, որ ամբողջ ազգը գրեթե դուրս է եկել փողոց անկախության համար։ Բայց ժամանակ այդ մարդիկ ինչ էին անում փողոց, լուսանկարներն էլ կա, չնայած որ գտնեմ կհրապարակեմ, Նիկոլ Փաշինյանը կարող է այտենց, չգիտեմ, ուղեղը ցնդել է, չի հիշում 90-ականները, չգիտի 90-ական, կամ այդ ժամանակ ծնված չի եղել երևի, փոքր է եղել, ինչ է, ես որ 96-ի ծնունդ եմ, հիշում եմ, պատմություններով, նայելով, մարդկանց լսելով, հետո այդ տեսանյութերը տեսնելով, այդ ամեն ինչի մասին գիտեմ։ Դու այդ ժամանակ եկա էշ ես եղել Նիկոլ Փաշինյան, դու քո կինը, բա դուք չեք հիշում այդ անկախությունը ոնց մարդիկ ձեռք բերեցին, ոնց եկա, բա հիմա ում եք էշի տեղ դրել։ Ձեր էշ հալով։ Ասենք մեր սերունդներին եք էշի տեղ դրել։ Այն երիտասարդները մտածում եք հիմար են, այդ ամեն ինչը չգիտեն։ Կարող է մարդիկ դպրոց որ գնում են եսիմ, տենց դուք մտածում եք, որ հիմա թուրքական ծրագրեր եք ներմուծել, այս ժողովուրդը տենց դարելա դեբիլ չի հասկանում, որը որից հետո է եղել,
ով ումից հետո է եկել, ով եկել է ինչ ա արել, ով եկել է ինչ ա խոսացել, ինչ ա հայտարարել, ինչ ա բանակցել, ով ինչ օգուտ ա բերել պետությանը, ինչ վնաս ա բերել պետությանը, ում արածներից հետո ինչերի մեջ ենք հայտնվել, ում արածներից հետո Հայաստանի դիրքը աշխարհում ինչպիսին ա դարել։ Հասկանում եք, սրանք փաստեր են, էսի Մանուել Մանուկյանը չի որ պետք է կանգնի այստեղ ասի ու էդի տենց դառնա։ Էսի փաստեր են, որոնք կան եւ մնալու են ու չի կարա ջնջվի ոչ մի տեղի։ Չի կարա Նիկոլի են հայտարարությունը ջնջվի, որ կանգնել է ասում Արցախ Հայաստանը եւ էր Շուշիում։ Կներեք Ստեփանակերտում, Լեփ Լեցուն Ստեփանակերտի հրապարակում։ Եվ չի կարա այդ հայտարարությունից տարիներ հետո չլինի նույն հայտարարությունը, որտեղ Փաշինյանը հրաժարվում է Արցախից։ Չի կարա ջնջվի այն հայտարարությունը, որտեղ Փաշինյանը իր բերանով հայտարարում է, որ Արցախը ճանաչում է Ադրբեջանի կազմում, որից հետո Արցախը մարտաթափվում է։ Ոչ մի հայ չի մնում այնտեղ։ Սրանք փաստեր են, ասենք, ում եք ուզում խաբեք, հայ իշխանության եք, էլի վժվժում եք, կապիկություն եք անում, մի քիչ էլ ասենց թպրտացեք, հետո հələ ձեր իշխանությունից հետո կտենանք ձեր արդարությունը էլի։ Եվ նորից տեղեկություն է եկել Սյունիքի Խոզնավար համայնքի ուղղությամբ, այս գիշեր եւս գրակոծներ են լսվել, սահմանամերձ գյուղերի ուղղությամբ գրակոծներ են։ Խնդրեմ, ինչ է տեղի ունենում, ինչ են նախապատրաստում, այո։ Այո, ասում եմ, որ Փաշինյանին Ալիևը վախեցնում է։ Հասկանում եք, Փաշինյանին Ալիևը վախեցնում է, որ Ալիևը Փաշինյանը հարձակվի կատարի այն, ինչ որ Ալիևը իրան ցուցում է տվել։ Այդ այնց երկու հատ սահմանին կրակում է սուտ, որպեսզի Նիկոլը վախից իրանց պահանջները բավարարի։ Որովհետև Նիկոլը Չի լավ է, բնակիչները հազանգում են, որ կոնկրետ կրակոցները կան, ինչ են սուտ կրակում, կրակում են հաղթել բռնում։ Կոնկրետ կրակոցը, նայեք, ես ասում եմ, այո, հենց վախեցնելու համար են անում։ Դա իմ կարծիքն է, ես չեմ կարող ասեմ, կարողա Փաշինյանը վերջի վերջո հանձնվի, չպայքարի, Ալիևը ավելի մի քիչ էլ կոշտացնի այդ կրակոցները, բայց ասում եք, սա մարտավարություն է, Մայրամ ջան, ես շատ լավ եմ հասկանում իրանք ինչի են կրակում։ Երբ որ ինչ-որ մեկ ուզում է հարձակվի, չի կրակում։ Ու ուղիղ հարձակվում գրավում է։ Իսկ կրակոցը, երբ որ կրակոցն է, դա շանտաժ է։ Դա շանտաժ է, իսկ երբ որ մենք պոստերում ծառայում էինք, երբ որ կար կրակոցներ, այդ ժամանակ ավելի խաղաղ էր։ Նու այդ տեսակի կրակոցների մասին է, բայց երբ որ լավ լռություններ, մենք ավելի մեծ բաներ էինք սպասում։ Հետևաբար ես այս կապում եմ հենց դրա հետ, որ այո, կարող է լավ էլ կրակոցը, ես չգիտեմ դուք ինչ եք հասկանում, բայց հենց այտենցով շանտաժով փորձում են իրենք ավելի մեծ բանի հասնել երկրի ներսում։ Օրինակ Նիկոլը փոխի սահմանադրություն դրա վախից, օրինակ Նիկոլը եկեղեցու դեմ լուրջ արշավ սկսի, որտեվ այդ ինքը կապ ունի Ալիևի հետ, էլի Ալիևը իրան ասում է ինքը ինչ անի երկրի ներսում։ Իսկ եթե Նիկոլը ինչ որ մի պահ հապաղում է եւ չի անում, Ալիևը ցույց է տալիս, որ ահա հեսա ես եմ սկսում անել։ Նայ, հեսա մտնում եմ, հեսա Երևանը վերցնում եմ։ Նիկոլն էլ ասենց ռսի հետ հարաբերությունը փչացրել է, ֆրանսիացուց հույս չունի, մնացել է Թուրքի ու Ալիևի հույսին, բա ինչ ես ուզում, էս պետք է լինի։ Ասենց պետք է լինի։ Երբ որ դու մնում ես թշնամու քմահաճույքի հույսին, այսինքն դու սեփական ուժերը չես կարող մոբիլիզացնել, երկրիդ ներսում չհարգված ես, ժողովրդիդ կողմից չհարգված ես, մեծ պետությունների հետ փչացրել ես հարաբերությունները, որ գնաս խնդրես, իրանց հույսով լինես, որ վաղը դրա վիզը կքաշեն, Ալիևի ականջը կքաշեն, կասեն լակոտ, նստի տեղը։ Հա։ Հիմա իր հույսը մնացել է մի բան, չոքի Ալիևի առաջ, աղաչի, պաղատի, ինչ անի, ոնց անի, չգիտեմ, մի բան էլ տա, ավել։ Այս քաղաքականությունն ինքը տարիներ շարունակ վարում, հասկանում ես, Ալիևի պահանջները ցույց տա, գնա, հիմա չի էլ կարում թեկուզ կյանքի կոչի, ասում է նայի, օրինակ սահմանադրության մասին ինչ որ թեզեր գցե, ասում է նայի, ժողովրդիս ընկել եմ, համոզում եմ, բա մի քիչ ինձ ժամանակ տուր, այս ստրուկ վիճակի մեջ է։ Ես հանգիստ ձևով փոխեմ այդ սահմանադրությունը։
Այս մարտավարությունը, հասկանում եք, մենք ստրկանում ենք օրորի Նիկոլի ձեռքով, դարել ենք Ալիևի գործիքը, մեզ ոնց ուզում է սենց տա ճոճում է։ Միջից վերցրել է մեր կառավարությունը, մեր իշխանության ղեկավարը, դարել է Ալիևի խամաչիկ եւ մենք այդտեղ արդեն ինչ պետք է անենք։ Մենք այդտեղ սարսափելի ծանր վիճակում ենք, մեր պետությունը գերեվարված է այսօր։ Քանի որ մեր պետության ղեկավար կոչված է Ալիևի ձեռքում գերի է։ Ու այս գերի վիճակով շարունակում է կառավարել մեր պետությունը ու դրա համար աջ ցախ երկրի ներսում ջարդում է, ումը պետք է պետական համակարգերը հանում է, ում Ալիևը ցույցում է տալիս, ջարդում է։ Սա մենք պետք է հասկանանք։ Շնորհակալություն Մանուել, որ համաձայնեցիք այս զրույցին։ Ձեզ նույնպես շնորհակալություն։